Ողջունում եմ բոլորիդ, ապրեք, որ ես եղանակը անտեսելով, հիմա բոլորդ այստեղ եք, ես շատ դժվար եկա ես բեմահարթակից խոսելու որոշմանը իրականում, բայց ինչպես հետո կկարդաք կոմենտներում, մեծ գումարների դիմաց է դա, բայց ասեցի ավելի լավ է հարազատ մարդուց իմանակ, իսկ հիմա լուրջ, իրականում այստեղ գտնվող մարդիկ իսկապես ինձ ավելի հարազատ են, քան տարիների շատ բարեկամներ ու ծանոթներ, որովհետև մենք բոլորս մի գաղափարի շուրջ ենք հավաքված, և այդ գաղափարի հիմքում բարձր արժեքներն են։ Չեմ ուզում պաթետիկ խոսքեր ասել, բայց իսկապես մեզ համախմբել է մեր հայրենիքի համար անհանգստությունը, մեր հայրենիքի անվտանգությունը, մեր արժանապատվությունը, այս ամենի համար պայքարել ավելի քան անհրաժեշտ է այսօր։ Եվ դիմում եմ բոլոր այն մեր գաղափարակիցներին, ովքեր ինչ-ինչ պատճառներով, չգիտեմ, մի գուցե նրանց արգելում են, մի գուցե նրանք վախենում են ինչ-որ ֆեյքերի կարծիքներից, տարբեր են պատճառները, խնդրում եմ, մի թողեք, որպեսզի ձեզ սանձեն ինչ-որ կեղծ մեթոդներով, վերկացեք և եկեք այստեղ, որովհետև երկրորդ աշխատանք կունենաք, բայց երկրորդ հայրենիք ոչ, իսկ ձեզ շնորհակալ եմ այս սիրո մթնոլորտի համար, իսկապես երկար ժամանակ է կարոտ ենք մնացել նման հարգալից վերաբերմունքի միմյանց նկատմամբ։